ինչպես լուսու են գիր Արմենը, չի՞։ Հա, ինքնա։ Դու իրեն կյանքումը տեսել ես, որ ասում ես ինքնա։ Ուղղակի դու ունեց վստահ ասեցին, որ ես մտածեցի ինքնա։ Սզվծիր արդեն, հերիքա էլի, չափերը դա անցնում ես արդեն։ Սզվծի՞։ Հա։ Դա ովայ, շնորք, պատպիշչիքներս տեղից վերթում։ Здравствуйте, Таня, очень приятно. А вы друг друга откуда знаете? Я работаю. О, работает с моей мамой. Սա Մաշա հետ կրվել ենք ու չեմ ուզում ցենց շարունակվի, դրա համար ուզում եմ քո հետ հանդիպեմ։ Իմ հետ։ Այսօր Լուսոյի ինգերու ծնունդն է, հանդիպումս չեմ կարում հետաձգեմ, որոշեցի քեզ խնդրեմ գնաս Լուսոյի հետևից ախպերես։ Հեսա կգնա աղջիկներին ուր պետքա կտանի։ Դանկես Ռոբերտ ջան։ Ես սիրահարվել եմ, սիրում եմ քեզ։ Հիմա որ այդ կարաոկեն գնում ենք լավ տեղ, հա՞։ Նայա ծում համար։ Սիրում եմ քեզ։ Ես էլ քեզ եմ սիրում։ Իա, Ռոբ ջան, ցենց արագ հասցրիր արդեն մեկին ճարես։ Իմաստը շամպանսկով լողանալ եք սիրես։ Ոսկե դպրոց, այսօր Armenia Premium-ի եթերում։